Բարի լույս հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերի առավոտվա թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ։ Իրանը ստանձնել է ամերիկյան լիցքավորող ինքնաթիռի կործանման պատասխանատվությունը։ Խաթամ Ալ-Անբիա կենտրոնական շտաբի ներկայացուցիչը հայտարարել է, որ Իրաքի արևմուտքում հակաօդային պաշտպանության համակարգերը ոչնչացրել են ամերիկյան KC-135 լիցքավորող ինքնաթիռը։ Հաղորդվում է, որ անձնակազմի բոլոր անդամները զոհվել են։ Իրանական լրատվամիջոցները նաև հայտնում են, որ Իրանի նախկին գերագույն առաջնորդ Ալի Խամենեիի կինը ողջ է։ Ավելի վաղ լրատվամիջոցները գրել էին, թե նա մահացել է, սակայն այդ տեղեկությունը հերքվել է։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլա Մոջթաբա Խամենեին ընտրվելուց 4 օր անց առաջին ուղերձն է հղել իրանցիներին։ Խամենեին հայտարարել է, որ իրենք վրեժ կլուծեն բոլոր զոհերի համար։ Ուղերձում, որ ընթերցել է պետական հեռուստատեսության լրագրողը, Խամենեին նշել է, որ Իրանը պետք է շարունակի փակ պահել Հորմուզի նեղուցը։ Ես կոչ եմ անում բոլոր հարևան երկրներին փակել իրենց տարածքում գտնվող ամերիկյան ռազմակայանները։ Իրանը միշտ ջերմ է եւ կառուցողական հարաբերություններ է պահպանում բոլոր հարևանների հետ, սակայն ԱՄՆ-ն տարիներ շարունակ ստեղծել է ռազմական բազաների տարածաշրջանում իր գերիշխանությունը հաստատելու համար։ Այդ բազաներից մի քանիսն օգտագործվել են Իրանի դեմ վերջին ագրեսիայի ընթացքում, ինչին ի պատասխան մեր զինված ուժերը հարձակումներ են իրականացրել։ Ընդգծում եմ, Հորմուզի նեղուցը պետք է փակ մնա։ Իրանի Իսլամական Հանրապետությունը չի ձգտում որևէ զավթողականության կամ գերիշխանության տարածաշրջանում, այլ ցանկանում է անկեղծ փոխհմբռնումներ հարևանների հետ։ Իրանը նաև ակնկալում է նյութական փոխհատուցում ԱՄՆ-ի եւ Իսրայելի հետ հակամարտության ընթացքում պատճառած վնասի համար։ Մենք չենք հրաժարվի վրեժխնդրությունից։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ որևէ երաշխիք չկա, որ Իրանի ժողովուրդը կապստամբի, երբ Իսրայելը պայմաններ ստեղծի Թեհրանում ռեժիմը տապալելու համար։ Հարցին արդյոք նա կհետապնդի Իրանի նոր գերագույն առաջնորդին, Նեթանյահուն պատասխանել է, որ ինքը կյանքի ապահովագրություն չէր տա իր խոսքով որևէ ահաբեկչական կազմակերպության առաջնորդի։ Դուք կարող եք ինչ-որ մեկին տանել ջրի մոտ, բայց չեք կարող նրան ստիպել, որ խմի։ Մենք դրա համար օպտիմալ պայմաններ կստեղծենք, ներառյալ ավիահարվածներ, ինչպես դա արեցինք երեկ, ինչպես անում ենք այս օրերին, փորձելով նրանց փողոց դուրս գալու համար անհրաժեշտ տարածք ընձեռել։ Իսրայելը ներկայիս ռազմական արշավում շատ անակնկալներ է պատրաստել Իրանի դեմ եւ այն ընթանում է ավելի արդյունավետ, քան սպասվում էր։ Իսրայելի վարչապետը նաև հայտարարել է, որ միշտ ուրախ է հանդիպել Սպիտակ տան ներկայացուցիչ Սթիվ Ուիթկոֆին, որը հաջորդ շաբաթ կայցելի Իսրայել։ Նեթանյահուի խոսքով ԱՄՆ-ի Իսրայել հարաբերությունները որևէ հարկադրանք չկա, հարաբերություններում որևէ հարկադրանք չկա եւ գործակցությունը կառուցվում է երկխոսության, խորհրդակցությունների եւ համատեղ աշխատանքի վրա։ Նախագահ Թրամփի եւ իմ միջև հարաբերությունները Իսրայելի եւ Միացյալ Նահանգների միջև մեր կառուցած պատերը, նաեւ մեր երկու զինված ուժերի, աշխարհի լավագույն զինված ուժերի եւ լավագույն ռազմաօդային ուժերի գործակցությունը հսկայական նշանակություն ունեն։ Այս գործակցությունը չի գործում հարկադրանքով։ Իսկ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Սպիտակ տանը ունեցած ելույթում Իրանն անվանել է ահաբեկչության եւ ատելության պետություն։ Նրա խոսքով Իրանի շուրջ վիճակը շատ արագ է զարգանում։ Մենք շատ լավ ենք գործում։ Մեր բանակն անգերազանցելի է։ Երբեք նման բան չի եղել։ Ոչ ոք երբեք նման բան չի տեսել։ Եվ մենք անում ենք այն, ինչ պետք է արվեր, ինչ պետք է արվեր 47 տարի շարունակ, ինչ կարող էր արվել, բայց շատերը որոշեցին չանել։ Բայց իրականությունն այն է, որ սա ահաբեկչության եւ ատելության երկիր է, եւ հենց հիմա նրանք ծանր գին են վճարում։ Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին հայտարարել է, որ հեռախոսով զրուցել է Իրանի նախագահի հետ։ X սոցիալական ցանցում հրապարակված գրառման մեջ Մոդին նշել է, որ քննարկել են տարածաշրջանում ստեղծված լարված վիճակը։
խոր մտահոգություն ենք հայտնում լարվածության սրման եւ քաղաքացիական անձանց կյանքի կորստի, նաեւ քաղաքացիական ենթակառուցվածքներին հասցված վնասի վերաբերյալ։ Հնդկաստանի քաղաքացիների պաշտպանությունը, նաեւ ապրանքների եւ էներգետիկ ռեսուրսների անարգել տարանցիկ անհրաժեշտությունը մնում է մեր գլխավոր առաջնահերթությունները։ Մենք վերահաստատում ենք Հնդկաստանի հանձնառությունը խաղաղության ու կայունության նկատմամբ եւ կոչ անում շարունակել երկխոսությունն ու դիվանագիտությունը։ Իրանի նախագահ, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆի հետ հեռախոսով զրուցելուց հետո հրապարակել է Իրանի դիրքորոշումը։ Նա ներկայացրել է այն պայմանները, որոնց դեպքում կարող է դադարեցվել ԱՄՆ-ի եւ Իսրայելի հետ պատերազմը։ Ռուսաստանի եւ Պակիստանի առաջնորդների հետ զրույցում ես վերահաստատեցի Իրանի հանձնարարությունը տարածաշրջանում խաղաղության հաստատմանը։ Սիոնիստական ռեժիմի եւ ԱՄՆ-ի կողմից հրահրված այս պատերազմը դադարեցնելու միակ ճանապարհն Իրանի օրինական իրավունքների ճանաչումն է, փոխհատուցումների վճարումը եւ ապագա ագրեսիայի դեմ միջազգային ամուր երաշխիքները։ Իսրայելական ավիացիան հարվածել է Բեյրութի կենտրոնի Բաշուրա թաղամասում գտնվող բնակելի շենքին, որը գտնվում է Լիբանանի կառավարության պալատի հարևանությամբ։ Իսրայելի Լիբանանին հասցրված հրթիռային հարվածները առանց մեկնաբանության։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը Անկարայում Գերմանիայի արտգործնախարարի հետ համատեղ ասուլիսի ժամանակ հայտարարել է, որ Իրանի տարածքային ամբողջականությունը չպետք է կասկածի տակ դրվի։ Ֆիդանը նաև զգուշացրել է, որ պատերազմի ընդարձակման վտանգը դեռ պահպանվում է եւ կոչ է արել Իսրայելին դադարեցնել Լիբանանի ռմբակոծությունները։ Վերջապես պաշտոնապես հաստատվեց այն, ինչը վերջին օրերին միայն փակ դռների հետևում էր քննարկվում։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենը պաշտոնից ազատվել է անձամբ Նիկոլ Փաշինյանի ցուցումով։ Պարզվում է, պատճառը փետրվարի սկզբին ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Վենսին Արցախյան հակամարտության մասին գիրք նվիրելն էր։ Վարչապետի խոսքով այն ինչ տեղի է ունեցել, հակասում է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությանը։ Այո, ես դա համարել եմ կառավարության վարած արտաքին քաղաքականությանը հակառակ գործողություն, ես դա համարել եմ սա Ճեպազրույցի ժամանակ Փաշինյանը հայտարարել է, որ նոր սահմանադրության մեջ անկախության հռչակագրին հղում չպետք է լինի, քանի որ այն կառուցված է կոնֆլիկտի տրամաբանության վրա։ Նա նաև նշել է, որ անգամ պատարագի ժամանակ Արցախ անունը հիշատակելը կարող է ընկալվել որպես պատերազմի կոչ։ Փաշինյանը խոսել է նաև Ադրբեջանի հետ հարաբերությունների մասին, նշել, որ Հայաստանը փաստացի օգտվում է Ադրբեջանի երկաթուղուց եւ գործող իշխանությունը չի ուզում, որ այդ օգտվելը լինի միակողմանի։ Եվրոպական խորհրդանի մեծարգո նախագահ Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությունները նախ Եվրոպայում, ապա Երևանում քաղաքական բանավեճերի նորալիք են բարձրացրել։ Շատերն են Հայաստանում հարցնում, թե երբ Հայաստանը կդառնա Եվրոպական միության անդամ։ Մեր պատասխանը հստակ է։ Որևէ երկիր առանց Եվրոպական միության չափանիշներին համապատասխանելու չի կարող դառնալ Եվրամիության անդամ։ Հայաստանի եվրոպական ուղղությունը շարունակում է մնալ իշխանությունների քաղաքական օրակարգում։ Ազգային ժողովի պատգամավոր Աննա Մկրտչյանը կարծում է, այս նպատակին հասնելու համար իշխող քաղաքական ուժը պատրաստ է ճկել ու ձևախեղել Հայաստանն ու ազգային արժեքները, որքան Եմեն պահանջի։ Առանց որևէ սահմանափակման դա կլինի հողային զիջումներ, անունը կդնի թրիփ, դա կլինի պատմության, հավատքի, կրոնի, ժողովրդի ազատությունների հետ կապված, Արցախի հետ կապված, էական
բան չէ, ինքը ամեն զիջման պատրաստ է, յուրատեսակ եւ յուրօրինակ հաշվետվություններ ներկայացնում, որ իր աթոռի պահպանությունը հանկարծ հարցականի տակ չդրվի։ Փաշինյանը Ստրասբուրգում Եվրախորհրդարանի ամբիոնից կրկին խոսեց հայ առաքելական եկեղեցու մասին, թիրախավորեց հոգևորականներին։ Մարդը Եվրոպական խորհրդարանի ամբիոնից պատմում է, թե հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոսները խախտել են ինչ-որ իրեն հայտնի հոգևոր կանոններ, ազդեցության գործակալներ են եւ ուզում են խանգարել իր խաղաղությանը։ Մարդը 2018-ից ի վեր ոչ Արցախյան բանակցային գործընթացում, ոչ պատերազմից առաջ, ոչ դրա ընթացքում, ոչ դրանից հետո եւ ոչ էլ մինչեւ այսօր հենց այսպես էլ չի հասկացել, թե որտեղ ինչ կարելի ասել, ինչ չի կարելի ասել, ինչ են քեզանից ակնկալում, ինչը որևէ մեկին չի հետաքրքրում եւ ինչն է մատնում քո թուլությունը, տգիտությունը, վախերը եւ պարզ տկարամտությունը։ Ալիևին ու Կոբախիձեին Ստրասբուրգում շնորհակալություն հայտնելուց հետո Փաշինյանը նույն գիծը շարունակել է արդեն Երևանում կառավարության նիստից հետո տեղի ունեցած ճեպազրույցում։ Ես այն օր գնացել եմ պատարակի եւ բանից հնչում է պատարակին հնչում է, ընդ որում պատարակի ընթացքում հնչում է ոչ մի անգամ։ Արցախի հանրապետությունը դա չնշանակում։ Այդ նշանակում է պատերազմի կոչ։ Եվրախորհրդարանում հնչեցրած ելույթը նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանը զեկուցագրի է նմանեցնում։ Thank you. Nice, wonderful. Նրա խոսքով Փաշինյանը եվրոպացի գործընկերներին փաստացի զեկուցում էր, որ իշխանությունը պահպանելու համար պատրաստ է չխնայել ոչինչ։ Դա իր նախընտրական գործընթացներում անդիմադիր ուժերի ներկայությամբ բռնարարքներ ներկայացնելու հայտ էր, տեղեկացնում էր իր եվրոպացի գործընկերներին։ Այն եվրոպացիներին, որոնք ընդհանրապես լռում են մարդու իրավունքների, կոպիտ տարբեր երկրներում, կոպիտ խախտումների պարագաներում։ Արցախի թեման սակայն այս օրերին իշխանության հայտարարություններում հնչում է ոչ միայն եկեղեցու համատեքստում։ Կառավարության նիստից հետո Փաշինյանը հայտարարել է, որ ապագա սահմանադրությունը անկախության հռչակագրին հղում չի անելու։ Եվ սա կոչվում է հրանցում որպես խաղաղություն։ Սա է խաղաղությունը։ Իհարկե, պարկել, ստորանալ, ծնկաչոք մնալ, չերևալ հանգարցակի։ Այդ գնով խաղաղությունը ոչ արժանապատիվ մեզ հայերից պետք չէ։ Սա չի նշանակում, ես կողմ եմ պատերազմին։ Ես ասում եմ, կա արժանապատիվ խաղաղություն հաստատելու, այդ թվում նաև միջազգային հանրության աջակցությամբ եւ միջազգային իրավունքի օգտագործմամբ։ Ռեալ հնարավորություններ։ Միևնույն ժամանակ վարչապետը խոսել է նաև վերջին շրջանում լայն արձագանք ստացած մեկ այլ որոշման մասին։ Փաշինյանը հայտարարել է, որ հենց իր որոշմամբ է աշխատանքից ազատվել հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենը։ Մասնագետները վստահեցնում են, փորձում են ընտրությունից առաջ վախի մթնոլորտ ստեղծել։ Պարզապես հաշվանդալում են հանգամանքը, որ ընտրությունները մոտենում են, ինքը փորձելու է մարդկանց վախեցնել, որ եթե ինքը չլինի իշխանության, ապա կլինի պատերազմ, ինքը հենց այդ տրամաբանությամբ կփաթեթ սկսել է իր նախընտրական արշավը։ Եվ Եվրոպայում իր ելույթները, եւ կառավարության նիստի ժամանակվա ելույթները, բոլոր ելույթների գլխավոր նպատակը ընտրություններն են։ Այս հայտարարությունները նոր հարցադրումներ են առաջ բերել, որտեղով է անցնում պետության արտաքին քաղաքական հաշվարկների եւ ազգային պատմական հիշողության միջև սահմանը։ Երբ պետական մակարդակով քննադատության են ենթարկվում եկեղեցին, Արցախի թեման կամ ցեղասպանության հարցը բարձրացնող կառույցները, հասարակության մի հատվածի համար դա դիտվում է որպես քաղաքական նոր ուղեգիծ։ Սա է Եվրոպան։ Հիմա պարզ է, որ այս պայմաններում նա 15 միլիոն եվրո գումար է տվել, նպատակը մեկն է, ցանկացած գնով պետք է հաղթես։ Ինչ իրավունքներ, ինչ օրենք, ինչ սահմանադրություն, ցանկացած գնով։ Այդ ֆոնին ակնհայտ է դառնում, որ իշխանությունների հայտարարություններն այլևս միայն ներքաղաքական քննարկումների թեմա չեն։ Եկեղեցուն, Արցախին եւ ցեղասպանությանն առնչվող հարցերը, որոնք երկար տարիներ ընկալվել են որպես հայկական ինքնության եւ պետականության առանցքային բաղադրիչներ, քննադատվում են եվրոպական ամբիոնից, Հայաստանի առաջին դեմքի կողմից։ Սադամ Ակաջյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Եվ վերջում եղանակի մասին։ Սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մայրաքաղաքում այսօր ցերեկը կլինի 8-ից 10, իսկ երեկոյան 2-ից 4 աստիճան տաքություն։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք 3w.abcmedia.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, ABC լուրերի հաջորդ թողարկումը եթերում կլինի ժամը 12-ին։ Կհանդիպենք։